Վարուժան հարգելի գործընկերներ, շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու եւ մեդիա կենտրոնում ներկա գտնվելու համար։ Այսօր մեդիա կենտրոնի տաղավարում տեղի կունենա ասուլիս քննարկում Եվրոպական Հարևանության քաղաքականության առաջընթացի զեկույցները Հարևանության քաղաքականության վերանայման գործընթացում թեմայով։ Ուրեմն քննարկման ժամանակ մենք անդրադարձ կատարենք Հարևանության քաղաքականության իրականացման ընթացքում արձանագրված համակարգային խնդիրներին, Հայաստանի ֆինանսական միջոցների տրամադրման գնահատման չափանիշներին, ինչպես նաև Հայաստանում Հարևանության քաղաքականության շրջանակում իրականացվող ռեֆորմներին։ Քննարկման մեր բանախոսներն են, ներկայացնեմ Անդրեյ Դիդենկո, Հայաստանում Եվրամիության պատվիրակության քաղաքական հարցերի պատասխանատու, Վարուժան Հոկտանյան, Transparency International հակակոռուպցիան կենտրոնի տնօրեն, ուրեմն Անահիտ Չիլինգարյան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավական վերլուծությունների եւ նախաձեռնությունների բաժնի համակարգող, Նվարդ Մարգարյան, ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիա, Մարիամ Մաթեոսյան, բաց հասարակությունների հիմնադրամներ Հայաստան, քաղաքականության հետազոտության կրթաթոշակների նախաձեռնության պատասխանատու։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավերը ընդունելու եւ ներկա գտնվելու համար, եւ այսպես սկսելով, մեր քննարկումը ես կխնդրեի պարոն Դիդենկոին ներկայացնել ընդհանուր գնահատականներ EU Progress Report-ի հետ կապված, զեկույցի հետ կապված, առաջընթացի այն հիմնական խնդիրները, որ ուրեմն զեկույցում արձանագրվել են, որոնց խնդրում եմ անդրադարձեք դրանց եւ առաջարկություններին։ As you know, Բարի օր, արդեն 12 անցել ենք, այնպես որ բարի կեսօր է վերջ։ Շնորհակալություն կազմակերպիչներին, մեդիա կենտրոնին նմանատիպ քննարկում կազմակերպելու համար, որը բավականին ժամանակին է տեղի ունենում, որովհետև ինչպես գիտեք, Եվրոպական քաղաքականության Հարևանության քաղաքականության առաջընթացի մասին զեկույցները ըստ էության հանդիսանում են այն հիմնական քաղաքական փաստաթուղթը, որի շուրջ ծավալվում են քննարկումներ եւ որը հանդիսանում է գործիք Հայաստան Եվրամիություն հարաբերությունների վերանայման համար։ As you know, on March 25th, High Representative of Foreign and Security Policy Vice President of the European Commission, Federica Mogherini, together with the Commissioner for Enlargement and Neighborhood, Johan Hahn, presented a package of the implementation of European neighborhood policy reports, including some country-specific reports. Implementation of. Ինչպես գիտեք, մարտի 25-ին Հայաստանում ենք, մարտի 25-ին Եվրոպական անվտանգության հարցերով հանձնակատարը եւ հանձնակատար Հայաստանին եւ Հայաստանի խնդիրներին անդրադառնալով այն հարցերին, որոնք որ առանձնահատուկ են եւ բնորոշ են մեր երկրին։ This report is not a general assessment of the political economical situation in the country. This is about the implementation of the ENP action plan, which was agreed between European Union and Armenia back in 2006. Բնականաբար այս զեկույցը չի անդրադառնում ընդհանուր տնտեսական կամ քաղաքական վիճակին երկրի, այլ անդրադառնում է Եվրոպական Հարևանության քաղաքականության գործողությունների ծրագրի իրականացման հարցերին, իսկ գործողությունների ծրագիրը, ինչպես գիտեք, համաձայնեցվել էր Եվրամիության եւ Հայաստանի միջեւ դեռևս 2006 թվականին։ So this report in fact covered the period from 1st of January 2014 till 31st of December 2014. Եվ զեկույցը անդրադառնում է 2014 թվականի, այսինքն 2014 թվականի հունվարի 1-ից մինչև 2014 թվականի դեկտեմբեր 31-ը ընկած ժամանակահատվածին։ Of course, we took into consideration the recent development as the Armenian accession to the Eurasian Economic Union on the 2nd of January 2015. Բնականաբար նաև զեկույցում հաշվի առնվել այնպիսի զարգացում, ինչպիսին է 2015 թվականի հունվարի 2-ից Հայաստանի միանալը Եվրասիական տնտեսական միությանը։ But once again, we are not covering the period of 2015, it's just focus on what was done last year only. Սակայն ելի եմ ուզում կրկնել, որ մենք չենք անդրադառնում 2015-ի իրադարձություններին, այլ անդրադառնում ենք բացառապես 2014 թվականին։ But the membership in the Eurasian Union, of course, provided a new situation for us, and especially given the fact that in October last year, Armenia signed the treaty on accession to the Eurasian Economic Union.
Բնականաբար սակայն ասենք Եվրասիական տնտեսական միության միանալը նոր իրողություն է ստեղծում մեզ համար, մեր հարաբերություններում, հաշվի առնելով, որ հոկտեմբերին 2014 թվականին Հայաստանը ըստ էության ստորագրեց միության պայմանագիրը, այսինքն Եվրասիական տնտեսական միությանը միանալու պայմանագիրը։ So, and despite that Armenia decided in back 2013 not to sign the association agreement and deepen comprehensive free trade agreement with the European Union, we continued our political and trade dialogue last year and in areas which actually were compatible with Armenia's new international commitments. Չնայած այն հանգամանքին, որ դեռևս 2013 թվականին Հայաստանը որոշում կայացրեց չստորագրելու ասոցիացիան համաձայնագիրը եւ փոխարենը միանալ Եվրասիական տնտեսական միությանը, Եվրամիությունը եւ Հայաստանը շարունակեց չստորագրելու ոչ միայն ասոցիացիան համաձայնագիրը, այլ նաեւ խորհրդի համապարփակ ազատ առևտրի համաձայնագիրը, մենք շարունակեցինք Եվրամիություն Հայաստան բանակցությունները, քննարկումները եւ քաղաքական եւ առևտրային դաշտերում հաշվի առնելով հետաքրքրությունների այն ոլորտները, որոնք որ կային Եվրամիության եւ Հայաստանի միջեւ եւ չէին հակասում միջազգային պայմանավորվածություններին։ In November last year, we launched so-called scoping exercise on possible areas of cooperation for future relations. So we are speaking about the way how we will agree on Armenian side about the future legal agreement compatible with the Armenian new political commitments. Եվ անցնող տարի նոյեմբերին մենք սկսեցինք բանակցությունների մի փուլ, որի ընթացքում փորձում էինք որոշել շրջանակը ապագա համագործակցության Հայաստանի եւ Եվրամիության միջև, որը կարող էր հանգեցնել արդյունքում քաղաքական համաձայնագրի ստորագրման եւ Հայաստանի միջև, որը չէր հակասի նաեւ երկու կողմերի միջազգային պարտավորություններին։ We finalized the scoping exercise already this year in the beginning of March, and we hope that this result will allow us to launch soon negotiation on a new Armenia overreaching agreement once the respective negotiations mandates have been approved by member states. Այս տարվա մարտի սկզբին այդ բանակցությունները ավարտվեցին եւ մենք հուսով ենք, որ մոտ ապագայում Հայաստանի եւ Եվրամիության միջեւ կկնքվի քաղաքական համաձայնագիր, որը բնականաբար պայմանավորված կլինի նրանով, որ նախ մենք ստանանք Եվրամիության անդամ պետությունների համաձայնությունը եւ մանդատը նման փաստաթուղթ ստորագրելու համար, ինչպես նաեւ հայկական կողմը պետք է նաեւ մանդատ տա նման բանակցություններ վարելու եւ համաձայնագիրը ստորագրելու համար։ Once again, against background of absence of the new legal and political framework, we are working in the current framework. So it's still Action Plan 2006, and the main legal document is the Partnership Cooperation Agreement of 1999. Բնականաբար պետք է նշել, որ թեպետ սա նոր փաստաթուղթ է, բայց այնուհանդերձ այն մնում է 2006 թվականի գործողությունների ծրագրին համահունչ եւ աշխատելու այդ շրջանակում, ինչպես նաեւ աշխատելու է 1999 թվականին ստորագրված համագործակցության եւ գործընկերության համաձայնագրի շրջանակներում, այսինքն նոր իրավական եւ քաղաքական փաստաթուղթը պետք է համահունչ լինի այդ երկու փաստաթղթերին։ At the same time, last year we still advanced on several bilateral agreements. This is EU-Armenia visa facilitation and readmission agreement, which entered last January, and in March 2014, Armenia can participate in EU programs and agencies. Այդտեղ 2014 թվականին շարունակվեցին նաև երկկողմ հարաբերությունները Եվրամիության եւ Հայաստանի միջև։ Գիտեք, որ անցնող տարի հունվարից ուժի մեջ մտան երկու համաձայնագրեր Եվրամիության եւ Հայաստանի միջև, մեկը վերաբերվում էր մուտքի արտոնագրերի դյուրացմանը, մյուսը վերաբերվում էր հետընդունմանը։ Բացի դրանից, մարտից սկսած Հայաստանը նաև հնարավորություն ստացավ մասնակցել այն մրցույթներին, որոնք որ կազմակերպվում են Եվրամիության գործակալությունների եւ մարմինների կողմից։ If you look at the ENP progress report, it consists actually 7 parts. One is the overall assessment, another one, a second part is about political dialogue and reforms. Եթե նայեք բուն հաշվետվությանը, ապա հաշվետվությունը կազմված է 7 մասից։ Առաջինը դա ընդհանուր պատկեր է ներկայացնում, երկրորդը վերաբերվում է քաղաքական երկխոսությանը եւ բարեփոխումներին։ Other parts related to our economic and sectorial cooperation, trade. Երրորդը դա ուրեմն տնտեսական բարեփոխումներն եւ ոլորտային բարեփոխումները, ապա գալիս է առևտրի մասը։ Cooperation of
justice sector, transport, energy. So Արդարադատության ոլորտում համագործակցությունը, էներգետիկ ոլորտում համագործակցությունը, տրանսպորտային ոլորտում համագործակցությունը and of course it consists also some keys recommendation which we really believe and call the government to address them as soon as possible this year. Բնականաբար բացի հաշվետվության, բացի զեկույցի մասից այնտեղ կան նաև ներառված որոշակի առանցքային հանձնարարականներ եւ հանձնարարականներ Հայաստանի կառավարությանը, որոնք մենք ակնկալում ենք, որ վերջինս կիրականացնի հնարավորինս շուտ։ Ես խնդրում եմ Անդրեյ, հիմնականում սկսենք անդրադառնալ գնահատականների եւ առաջարկներին, որպեսզի մենք կարողանանք տեղավորվել եւ բոլոր հարցերին այստեղ անդրադառնալ եւ մյուս սփյուռքերներն էլ իրենց կարծիք հայտնեն։ Շնորհակալություն։ Yes, this is exactly what I wanted to speak right now. So Հենց հիմա ուզում եմ անցնել հենց դրան։ overall assessment we made that Armenia made limited progress in the implementing ENP action plan with some efforts to establish deep and sustainable democracy and put sound macroeconomic policies and structural reforms in place. Եթե վերցնում ենք, ապա ընդհանուր գնահատականը հետևյալն է. Հայաստանը սահմանափակ առաջընթաց է արձանագրել Եվրամիության, Հարևանության, քաղաքականության գործողությունների ծրագրի իրականացման ոլորտում, որոշակի ջանքեր են գործադրվել ստեղծելու խորը եւ կայուն ժողովրդավարություն, ինչպես նաեւ առողջ մակրոտնտեսական քաղաքականության եւ ենթակառուցվածքային բարեփոխումների իրականացման հարցերում։ Certain human rights issues, fundamental freedoms and rule of law issues remain to be dealt with. Դեռևս մնում են բավականին լուրջ խնդիրներ, որոնք որ պետք է կարգավորեն մարդու հիմնական իրավունքների եւ ազատությունների պաշտպանության ոլորտում։ Armenia developed legislation in several areas that is in line with the European Union's rules and standards or international requirements. Ինչպես նաև արդարադատության ոլորտում, բայց Հայաստանին նաև հաջողվել է մշակել որոշակի օրենսդրական եւ ենթաօրենսդրական ակտեր, որոնք որ համապատասխանում են միջազգային պահանջներին, միջազգային չափանիշներին ու փաստաթղթերի։ Unfortunately, such legislation in many cases often remain to be adopted, so it's in the process of development, either of course implemented. Սակայն սրանք մշակվել են, բայց դեռևս մեծ մասը դրանց ընդունված չէ, այսինքն դեռևս պետք է այդ փաստաթղթերը ընդունվեն, վավերացվեն եւ ամենակարևորը իրավակիրարկվեն։ Related reforms in those areas were developed but not put finally in practice. Այսինքն մշակվել են բարեփոխումները այդ ոլորտներում, բայց այդ բարեփոխումները դեռևս չեն գործադրվել։ The lack of trust in the judicial system persisted. Մնում է անվստահության մթնոլորտ դատական համակարգի հանդեպ։ The fight against corruption remain one of the main key issues. Կոռուպցիայի դեմ պայքարը մնում է հիմնական խնդիրներից մեկը։ When it comes to justice reform, of course, we notice the progress when it comes to the free legal aid. Բնականաբար եթե խոսքը գնում է դատաիրավական բարեփոխումների ոլորտի մասին, որոշակի առաջընթաց ենք նկատում, ասենք անվճար իրավական օգնության հարցում։ Armenia continued to implement sound macroeconomic policies, such as with regard to poverty reduction and social cohesion. Հայաստանը շարունակում է առողջ մակրոտնտեսական քաղաքականություն իրականացնել, եթե խոսքը գնում է իհարկե սոցիալական ներդաշնակության մասին։ But more efforts to diversify the economy are really strongly recommendable. Սակայն խիստ հանձնարարելի է, որպեսզի տնտեսությունը ավելի դիվերսիֆիկացվի։ The European Union received Armenia's stress test on Medzabor nuclear power plant. Եվրամիությունը ստացել է Հայաստանի կողմից ներկայացված զեկույցը, իրականացվել է ստրես տեստ Հայաստանի ատոմային էլեկտրակայանում, դրա արդյունքները ներկայացվել են Եվրամիությանը։ This test will be reviewed this year and this procedure is in line with our safety standards. Տեստի արդյունքները այս տարի ուսումնասիրվեն, կվերանայվեն, սակայն տեստը ինքնին եւ այս ընթացակարգը համապատասխանում է մեր կողմից ընդունված ստանդարտներին։ So the progress report is also speaking about security situation related to Nagorno-Karabakh, also say some words about Armenia-Turkish normalization process. Զեկույցում նաև որոշակի անդրադարձ կա անվտանգության խնդիրներին, կոնկրետ խոսք է գնում այնտեղ Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին, ինչպես նաև հայ-թուրքական հարաբերությունների մասին։ On the basis of this last year progress report, there are several actions which we consider it as the key
to be implemented and recommended to be implemented in Armenia in this year. Հաշվի առնելով 2014 թվականի առաջընթացի զեկույցը մշակել կարևորագույն հանձնարարականներ, որոնք ակնկալվում է, որ Հայաստանը կիրականացնի այս տարի։ The first, of course, is related to the electoral reform. Առաջինը անկասկած վերաբերվում է ընտրական բարեփոխումներին, ընտրական ոլորտում բարեփոխումներին։ It's about to put legislation, electoral legislation, in line with OSCE ODIHR recommendations and in due time before 2017 parliamentary elections. No, բնականաբար առաջին պահանջը այն է, որ մշակվի ընտրական այսպիսի օրենսդրություն, որը համապատասխանում է ԵԱՀԿ ժմիգի տված հանձնարարականներին եւ պահանջներին եւ դա արվի մինչեւ 2017 թվականի խորհրդարանական ընտրությունները։ Of course, the second point is really important for us is adopting and implementing the comprehensive anti-discrimination legislation. Երկրորդ կարևորագույն խնդիրը դա մեզ համար դա ուրեմն խտրականությունը արգելող համապարփակ համակողմանի օրենսդրության մշակումը եւ ընդունումն է։ It's important to start and to elaborate mechanism for implementation of the law on equal opportunities between men and women in Armenia. Շատ կարևոր է որպեսզի Հայաստանում ի վերջո իրավակիրառվի կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հնարավորությունների մասին օրենքը։ We still believe that adoption on the law on gender-based violence is still on our agenda, is very important. Մեր օրակարգում կարևորագույն տեղ է շարունակում գրավել գենդերային հողի վրա բռնությունը արգելող օրենքի մշակումն ու ընդունումը։ One of the key recommendations is also related to the issue of impunity. Եվս մեկ կարևոր խնդիր, որը մենք տեսնում ենք, դա անպատժելիության խնդիրն է։ We call the government to investigate cases of attacks, intimidation against human rights defenders and civil activists. Մենք դեռևս պահանջում ենք, որպեսզի կառավարությունը անաչառ քննություն ապահովի բոլոր այն դեպքերում, երբ տեղի ունեցել հարձակումներ, ուրեմն մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ակտիվիստներ, ինչպես նաև քաղաքացիական ակտիվիստների վրա։ To ensure effective law enforcement and especially to investigate cases related to deaths during events of March 2008 and allegation of ill treatment in the police custody and violation of due process. Բնականաբար ապահովելով անաչառ քննությունից հետո նաև համապատասխան պատիժ, ինչպես նաև մեր օրակարգում կարևորագույն տեղ է շարունակում գրավել 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների եւ արդյունավետ քննությունը, նաև քննությունը բոլոր այն դեպքերի, երբ որ կան մեղադրանքներ կամ կասկածներ, որ անմարտկային կամ մարդու արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունք է տեղի ունեցել ոստիկանության բաժանմունքներում կամ ազատազրկման վայրերում։ Of course, a separate topic is our support to justice reform, and we're asking the government really to make an effort to make judiciary more independent. Բնականաբար առանձին տեղ են մեր օրակարգում զբաղեցնում դատական համակարգի բարեփոխումները, ընդհանրապես դատաիրավական համակարգի բարեփոխումները, եւ մեր պահանջը կառավարությունից այն է, որպեսզի ապահովի դատական իշխանության ավելի մեծ անկախությունը։ So it's really related to overall enhance and implementation of the ongoing justice reform in the country. Եվ սա բնականաբար կախված է նաև երկրում ընթացող դատաիրավական ընդհանուր բարեփոխումների դրական ընթացքից։ Of course, we asking to put legislation on torture in place in line with the Convention Against Torture. Բնականաբար նաև եւս մեկ պահանջ կա, որպեսզի երկրում գործող խոշտանգումների դեմ պայքարը, խոշտանգումները արգելող օրենսդրությունը համապատասխանեցվի խոշտանգումների դեմ կոնվենցիայի պահանջներին։ Also is important to finalize and adopt the law on freedom of conscience and religion. Շատ կարևոր է նաև մշակել եւ ընդունել նոր օրենք, որը վերաբերում է խղճի եւ կրոնական հավատքրոնի ազատությանը։ As it comes to the public administration, we consisting asking to continue public administration reform and to do more to prevent and fight against corruption. Ինչ վերաբերում է պետական կառավարման ոլորտին, ապա մենք կոչ ենք անում շարունակել պետական կառավարման բարեփոխումները եւ ավելի լուրջ ջանքեր գործադրել եւ կենտրոնանալ կոռուպցիայի դեմ պայքարի շուրջ։
very important instrument which will also related actually with the trade but also with the human rights and democracy. This is our GSP plus mechanism which if you translate a generalized scheme of preferences in trade. That is the new GSP paper. The new GSP paper. GSP plus. Եվս մի ոլորտ, որը վերաբերվում է առևտրին, բայց նաև վերաբերվում է մարդու իրավունքների խնդիրներին, դա այսպես կոչված GSP ոլորտն է, այսինքն խոսքը գնում է նախապատվություն ունեցող երկրների մասին, ընդհանուր նախապատվություն ունեցող երկրների մասին, Հայաստանը այսօր օգտվում է GSP+ հնարավորություններից։ In fact, this is about implementation of 27 international conventions, and this year we're going to look and monitor the implementation of those conventions, and this in the end may affect trade regime between the European Union and Armenia. Ռեժիմից օգտվելու համար բնականաբար պահանջում է 27 կոնվենցիաների պահանջների բավարարում եւ կատարում, այս տարի մենք իրականացնելու ենք մոնիտորինգը կոնվենցիաների իրականացման Հայաստանում, եւ սա կարող է նաեւ իր ազդեցությունը ունենալ Հայաստանի եւ Եվրամիության միջև առևտրային ռեժիմի վրա։ Some other recommendations, of course, they are still key. You can really find them in the ENP progress report, but also they're related to the security issue, regional cooperation, mobility, and also to Medzabor nuclear power plant. Կան մի շարք այլ ուրեմն առանցքային հանձնարարականներ նաև, որոնք դուք կարող եք գտնել նաև զեկույցի մեջ, դրանք վերաբերվում են ուրեմն Մեծամորի ատոմակայանին, վերաբերվում են անվտանգության խնդիրներին, տարածաշրջանային համագործակցությանը։ Okay, so and we'll finish this here and yeah, please. Շնորհակալություն Անդրեյ, ես մի ընդհանուր հարց կուղեմ եւ ես կուզեմ որ համ մեր սփիքերները մյուս անդրադառնան համ պարոն Դիդենկոն, հետո դա հետեւյալն է։ Հարևանության փաստորեն զեկույցում գրված է որ առաջընթացը եղել է սահմանափակ, հա, տարբեր ոլորտներում։ Չէ կարծում որ անդրադառնալով ձեր ոլորտային, այսպես ասած, հա, խնդիրներին Չէ կարծում որ չափելու այսպես ասած, հա, առաջընթացի չափելու եւ ռեֆորմների մեխանիզմները, չափորոշիչները պետք է ավելի մի քիչ խիստ լինեն, հստակ չափորոշիչներ դրվեն, որպեսզի ներառվի գնահատական, ավելի խիստ գնահատական միջնաժամկետ եւ երկարաժամկետ ինչ որ չափանիշներ դրվի Հայաստանի առաջընթացի եւ ռեֆորմների իրականացման այս հարևանության քաղաքականության շրջանակներում։ Վերջիններս ի տարբերություն օրենսդրական բարեփոխումների կարող են լինել այսպես կոչված իրավիճակի փոփոխումը չափող կատեգորիաներ։ Ես կխնդրեմ նախ անդրադառնանք ձեր ոլորտներին, հետո նաև պատասխանեք այս հարցերին։ Մարիամ, խնդրեմ, դուք անդրադարձեք սկզբից հարևանության քաղաքականության կառուցվածքի հետ կապված շահարկման հնարավորություններին, ձեր կարծիքը ռիփորտի մասին եւ իրական իրավիճակի մասով։ Շնորհակալություն։ Ես շատ կարճ անդրադառնամ հենց ձեր հարցին, փորձեմ պատասխանել հենց այդ հարցին։ Իրականում մեր 2007 թվականից ի վեր իրականացված զուգահեռ հաշվետվությունները, պաշտոնական հաշվետվությունների զուգահեռ հաշվետվությունները, որոնք որ մենք միշտ հրապարակում ենք մի քանի ամիս ավելի շուտ, ցույց են տվել մի բան, արդյունքները կարծես թե տարիներ շարունակ անընդհատ ցույց են տվել, որ ռեֆորմը բավականին մանիպուլացվել է։ Ռեֆորմը բավականին եւ դրա պատճառները գուցե եւ եղել են տարբեր։ Պատճառներից մեկը հնարավոր է կապված է քաղաքականության շրջանակի ավելի պակաս պարտադրող լինելու հետ, թերևս միգուցե գերակա խնդիր ակնկալվող արդյունք իրականացման ենթակա միջոցառում այս շղթայում երբեմն անհամապատասխանությունների եւ անհամարժեքությունների խնդիր նույնպես կա, այսինքն գերակա խնդիրը, որը դրված է չափազանց լայն է, ակնկալվող արդյունքը բնականաբար պետք է ավելի հստակ ձևակերպված լինի, օրինակներ բերեմ, որպեսզի խոսքս շատ վերացական չհնչի, եւ որովհետեւ այս խնդիրը առավելապես նկատելի է հատկապես շատ այսպես կոչված զգայուն ոլորտներում։ Նույն ընտանեկան բռնության մասին օրենքի ընդունումը տարիներ շարունակ եղել է օրակարգում եւ մնում է 2014-15 թվականների օրակարգում։ Ըստ այդ ծրագրի վաղուց արդեն պիտի ընդունված լիներ օրենքը եւ անցնեին ենթաօրենսդրական ակտերի մշակմանը։ Իրականում, սակայն ընտանեկան բռնությունը դիտարկված չէ որպես գերակա խնդիր ավելի լայն կոնտեքստում, այսպես կոչված
ավելի արդյունք արձանագրելու տեսակետից չափելու հետ կապված, գնահատելու հետ կապված մեխանիզմները ճիշտ է, կա ինչ-որ վերջնարդյունք, որը ակնկալվում է, բայց ինչպես ասացի, անհամապատասխանություն ենք տեսնում գերակա խնդիր արդյունք այդ շղթայում։ Նույնը կարող ենք տեսնել կոռուպցիայի ոլորտում, գործընկերներս ավելի մանրամասն հիմա կներկայացնեն, նույնը կարող ենք տեսնել տղամարդկանց եւ կանանց հավասարության մասին օրենքում դրա կիրառման հետ կապված։ Ճիշտ է, այստեղ խոսվեց, որ կիրառումը նույնպես պետք է մեծ նշանակություն ստանա, բայց գործողությունների ծրագրում նշված ոլորտ միջոցառումները թերևս ամբողջովին չեն նպաստում դրան։ Այս ռիսկերը փոքրացնելու համար առավելագույնս պետք է վերանայման գործընթացում, քաղաքականության վերանայման գործընթացում այս բոլորը ներառել եւ մաքսիմալ ունենալ ավելի հստակ շրջանակ գործողությունների եւ իհարկե մշակել այն ինդիկատորները, այն գնահատման չափորոշիչները, որոնցով որ պետք է տեղի ունենա այդ գնահատումը։ Բայց մենք ունենք սա ապագայի համար, դեռևս 2016-ի համար, բայց 15-ի համար մենք ունենք դեռևս թեկուզ եւ վատ, բայց այն գործողությունների շրջանակը, որը որ մենք ունենք եւ պետք է առավելագույնը ուզենանք քամել այդ տեղից, հետեւաբար պետք է նորից մոնիտորինգի ենթարկենք 15-ի գործողությունների պլանը։ Շնորհակալություն, Նվարդ, ես կուզեի դուք անդրադառնաք, քանի որ խոսվեց ընտանեկան բռնության այս օրենքի ընդունման հետ կապված խնդիրների մասին, հավասար հնարավորությունների, այս մասով եւ ռիփորթի մասին ձեր կարծիքը եւ իրական իրավիճակի ուր ենք հասել, արդյոք դա համահունչ է վերցված պարտավորություններին, հա, բանը ուրեմն Հարևանության քաղաքականության շրջանակներում Հայաստանի կողմից։ Ինձ թվում է, որ ի տարբերություն մյուս բոլոր ոլորտների, ընտանեկան բռնության դեմ պայքարի գործընթացում, ինչպես նաև կանանց եւ տղամարդկանց հավասար իրավունքների եւ հնարավորությունների մասին օրենքների շուրջ թե զուգահեռ զեկույցում հասարակական կազմակերպությունների կողմից տրամադրված եւ թե արևելյան գործընկերության զեկույցում չափանիշները առավել քան հստակ են։ Ընդունել օրենք, որը կանխարգելի ընտանեկան բռնությունը, ինչպես նաև ստեղծել համապատասխան մեխանիզմներ, որպեսզի հնարավորինս արդյունավետ կիրառվի տղամարդկանց եւ կանանց իրավահավասարության մասին օրենքը, սակայն ինչ է ստացվում իրականում, բազմաթիվ տարիներ արդեն ընտանեկան բռնության մասին օրենքը քննարկումների փուլից այն կողմ չի անցնում եւ մենք դեռևս չունենք օրենք, որով կանխարգելվի ընտանեկան բռնությունը, ինչպես նաև չկան այն մեխանիզմները, ուղղորդող մեխանիզմները, որոնք հնարավորություն կտան ընտանեկան բռնության դեպքերը բացահայտել, ինչպես նաև համապատասխան աջակցություն տրամադրել ընտանեկան բռնության զոհերին, իսկ գենդերային հավասարության օրենքի շրջանակներում դեռևս սահմանված չեն այն նպատակները եւ խնդիրները, որոնք որ պետք է հասցեագրի տվյալ օրենքը, ինչպես նաև կարգավորման հիմնական ոլորտները։ Եվ արդյունքում մենք ունենք դեռևս չհասցեագրված բազմաթիվ դեպքեր ընտանեկան բռնության ոլորտում, խտրականություն կանանց նկատմամբ, գենդերային հիմքով խտրականություն աշխատանքային ոլորտում, ինչպես նաև որոշումների կայացման մակարդակում կանանց խիստ ցածր ներգրավվածությունը։ Շնորհակալություն։ Անահիտ, ես խնդրեի դուք անդրադառնայիք մարդու իրավունքների ռազմավարության, արդարադատության, ընդհանրապես բարեփոխումներին եւ խոսվեց, քանի որ արդարադատության ոլորտում խնդիրների մասին, որոշակի առաջընթացի մասին, բայց նշվեց, որ դեռ ուրեմն արդարադատության եւ դատավորների ընդհանրապես կախվածության հետ կապված, անկախության հետ կապված, այսինքն խնդիրներ կան եւ Հայաստանում գնում են սահմանադրական փոփոխությունների գործընթաց, ծանոթ կլինեք հայեցակարգին ընդհանրապես։ Ձեր կարծիքով սահմանադրական բարեփոխումները զուտ հայեցակարգային մասով որ նայել եք, ծանոթ եք, ինչ որ չափով կլուծի այս արդարադատության համակարգի անկախության խնդիրը։ Իրականում, երբ խոսում ենք արդարադատության դատաների անկախության մասին, հենց այդ խնդիրներն են, որ հիմքում են ընկած դատաների անկախության։ Ինչ քայլեր են, որ մենք ձեռնարկենք, մինչ արդարադատական իշխանությունը ամբողջությամբ անկախ չլինի, այդ քայլերը ապարդյուն են լինելու եւ ոչ մի օգտակար բանի չեն բերի։ Ինչ վերաբերում է սա եւ բազմիցս ենք բարձրացրել հենց դատական մարմինների Հայաստանի Հանրապետության նախագահից կախվածության վերաբերյալ թե նշանակման, թե առաջխաղացման ցուցակների հաստատման գործընթացների
գործընթացներում։ Իրականում առանց սահմանադրական բարեփոխումների եւս կարելի էր այդ անկախության հիմքեր ստեղծել օրենսդրական մակարդակում, ընդհանրապես փոփոխություններ, լրացումներ կատարելով դատական օրենսգրքում, այսինքն համապատասխան կետերը, հոդվածները փոփոխելով։ Սահմանադրական մենք բազմիցս ենք դա, երբ խնդիրը բարձրացվում էր, բազմիցս նշվել է, որ դատանի կողմից դատավորի նշանակումը գրում է ֆորմալ բնույթ, որը եկել է դարերի վեր եւ դա ընդհանրապես ֆորմալ ստորագրություն է։ Այսինքն սահմանադրությունը այսպես թե այնպես այդ ֆորմալ բնույթը կարող էր ունենալ եւ հոդվածները հանվել դատական օրենսգրքից, որքանով այստեղ ընդհանրապես չի կարելի կապել դա սահմանադրական փոփոխություններով կամ սպասել թե երբ սահմանադրական բարեփոխումներ կամ փոփոխություններ կիրականացվեն։ Երբ մենք խոսում ենք նույն անվճար իրավաբանական օգնության մասին, երբ ասում ենք, որ արդեն անվճար իրավաբանական օգնությունը մեզ մոտ ներդրվել է եւ լայնացվել են ցանկերը, անձանց շարքը, որոնք ստանում են, անվճար իրավաբանական օգնություն, պետք է հաշվի առնենք, որ դրա հետ համապատասխան չի ավելացվել հանրային պաշտպանի գրասենյակի հանրային պաշտպանների թիվը եւ նաեւ չի լրացվել նույն այլ ոլորտներում պաշտպանների մասնագիտացված պաշտպաններով։ Եթե մենք ունենք քրեական ոլորտում մասնագիտացված պաշտպաններ եւ նույն քրեական ոլորտում մասնագիտացված պաշտպանը ստիպված է լինում քաղաքացիական ոլորտում պաշտպանություն իրականացնել, ինչը բերում է պաշտպանության, օգնության անորակությանը եւ արդեն իսկ անարդյունավետությանը։ Մարդու իրավունքների ոլորտում կուզեի նաև նշել մարդու իրավունքների ռազմավարության մասին, որն անդրադարձ է կատարվել նաև զեկույցի մեջ եւ որպես դրական քայլ կատարված կառավարության կողմից, բայց միևնույն ժամանակ մենք ուզում ենք նշել, որ մարդու իրավունքների ռազմավարությունը ընդունելով հանդերձ այնտեղ շատ նորմեր արձանագրվեցին եւ սահմանվեցին ոչ այնքան հստակ, որքանով պետք էր, նույն հակախտրական օրենսդրության վերաբերյալ, եւ նաեւ ոչ այն ձևաչափով, որով անհրաժեշտ էր։ Օրինակ ռազմական օմբուդսմենի հետ կապված դրույթը, որը մենք գտնում ենք եւ առաջարկել ենք որպես առանձին ռազմական օմբուդսմենի ինստիտուտ, դա փոփոխվեց եւ սահմանվեց որպես մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենսդրության համապատասխան ռազմական օմբուդսմենի ինստիտուտ, որը արդեն փոփոխվում է ամբողջ կոնցեպտը այդ ինստիտուտի, որը որ առաջարկվել էր։ Կամ նույն մարդու իրավունքների պաշտպանների վերաբերյալ ամբողջ բլոկը, որ հիմա արդիական է եւ բոլորս էլ գիտենք, որ մարդու իրավունքների պաշտպանների հանդեպ հալածանքը եւ մարդու իրավունքների պաշտպանների հենց իրենց գործունեության հետ կապված, իրավունքների խախտումները բազմաթիվ են եւ նաեւ համապատասխան քննության չեն ենթարկվում, համապատասխան արձանագրանք չեն ստանում պետական մարմինների կողմից եւ այդ ամբողջ բլոկը մարդու իրավունքների պաշտպանների ատալություն։ Այս առումով ես կխնդրեմ անդրադառնանք իրավիճակին եւ ինչ որ քայլեր են կատարվում Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի ուղղությամբ, զորօրինակ խորհուրդն է ստեղծում եւ այլ եւ այլ։ Ձեր կարծիքով դրանք ինչ որ ազդեցություն կունենան կրճատման ուղղությամբ, կոռուպցիայի։ Շնորհակալություն, ես արդեն բազմաթիվ առիթներով խոսացել եմ այս ուրեմն իրավիճակի մասին, բայց այստեղ ես նախ կուզենայի անդրադառնալ նախքան ավելի խորանալ այդ երկու ոլորտներին այն չափանիշների վրա, որոնցով գնահատվում է առաջընթացը, ինչպես դուք հենց սկզբում այդ հարցադրումը արիք, երբ որ մենք նայում ենք նույն այդ զեկույցը Եվրամիության այս զեկույցը, այնտեղ իհարկե գրված է կա եւ պարոն Դիդենկոն էլ նշեց, որ սահմանափակ առաջընթաց եւ այլն, այստեղ շատ կարեւոր է երկու ուրեմն իմ կարծիքով կարեւոր ասպեկտներ։ Առաջինը, որ հենց պետք է ինչպես սկզբից կար այդ Եվրոպական Հարևանության քաղաքականության ուրեմն երբ որ ընդունվեց այդ գործողությունների ծրագիր 2009-11 թվականների, որը փաստորեն ավարտվել է եւ այժմ դա ինչ որտեղ չգիտեմ շարունակվում է թե ոչ դա մոնիտորինգը դրա, բայց պետք է լինեն շատ հստակ քանակական եւ բնականաբար պետք են ավելի առաջադեմ օրենքներ ընդունվեն, ավելի այսպես ասած հասարակության համար ընդունելի օրենքներ, բայց մյուս կողմից բացի ընդունելի առաջադեմ օրենքներից պետք է լինի դրանց կիրարկում։
որտեվ պետք է հաշվի առնել ինչքանով են այդ օրենքները իրականում կիրարկվում։ Ինչու եմ ես սա ասում, որտեվ մեր այդ երկու ոլորտները, երբ որ մենք նայում ենք զեկույցում շուկներ, որոնք ես հետընթաց նույնիսկ անվանեի, բայց ընդհանուր առմամբ դա ավելի առաջադեմ էր, բայց նույն պրակտիկան 2012-13 թվականների ինչպես տեղի ունեցան ընտրությունները ցույց տվեցին, որ կիրարկումը մնում է շատ վատ մակարդակի վրա։ Նույնը կարելի ասել եւ հակակոռուպցիոն քաղաքականության մասին, որը 2009-12 թվականներին ընդունված այդ ռազմավարությունը, օրենքները, շատ բաներ էին նախատեսում, որոնք մեծամասամբ մնացին թղթի վրա։ Սա եւ եթե մենք կենտրոնանանք նույն այս ոլորտներին տրված գնահատականների վրա, ապա մենք զեկույցում 3 թվականների ընտրությունների դիտարկման արդյունքում ֆորմալ այո, դրանք չեն արվել եւ իհարկե եթե նայում ենք հակակոռուպցիոն ռազմավարության տեսանկյունից որոշակի առաջընթաց նույն զուտ ֆորմալ առումով կա այն իմաստով, որ ստեղծվեց կոռուպցիայի դեմ պայքարի խորհուրդը։ Դա ուժի մեջ մտավ մարտի 21-ին, այդ կառավարության որոշումը փետրվարի 19-ի, բայց այստեղ դեռևս կան խնդիրներ, բավական լուրջ խնդիրներ կապված այն բանի հետ, որ եթե սա մենք միշտ շեշտել ենք հաշվի առնելով կառավարման բնույթը, իսկ մենք փաստորեն լավագույն դեպքում կարող ենք ասել, որ կիսավտորիտար պետություն ենք, սա լավագույն դեպքում, եթե ոչ մաքուր ավտորիտար, ճիշտ մաքուր ավտորիտարին ձգտող պետություն, եւ սա իմ միայն գնահատականը չէ, սա նաև միջազգային կազմակերպությունների, նույն Freedom House-ի գնահատականներն են, եւ այդից այստեղ շատ կարևոր դեր է խաղում վերնախավի մոտ քաղաքական կամքի արկայությունը, լինեն դա ընտրություններ, թե կոռուպցիայի դեմ պայքար, որովհետեւ եթե ընտրախորհուրդը, որը ինչպես ասացի, ստեղծվեց, առայժմ միայն, այսպես ասենք, այդ քաղաքական կամքի արտահայտման շատ փոքր առաջի քայլն է, բայց արդյոք ինչ շարունակություն դա կունենա, եկեք սպասենք տեսնենք, որովհետև լինելով խորհրդակցական մարմին, այսինքն Հայաստանը հրաժարվելով միջազգայինորեն ընդունված այդ մասնագիտացված հակակոռուպցիոն գործակալություն, մարմին, անկախ մարմին ստեղծելու գաղափարից, նա գնաց այդ խորհրդատվական մարմին ստեղծելու ճանապարհով եւ այստեղ շատ կարեւոր է, որ այդ խորհուրդները կհասնեն տեղ, թե ոչ, այսինքն պետք է կառավարությանը խորհուրդներ։ Our assistance, the EU assistance, is implemented through certain instruments, which include very strong monitoring of results, financial audits if necessary, and as well as end of project evaluations. Ինչպես գիտեք, Եվրամիության օժանդակությունը եւ աջակցությունը իրականացվում է մի շարք գործիքների միջոցով, որոնք որ ունեն իրենց մեջ դրված բավականին ուժեղ մոնիտորինգ, այսինքն մոնիտորինգի ենթարկում արդյունքները իրականացվում են ֆինանսական աուդիտներ անհրաժեշտության դեպքում եւ ինչպես նաեւ կատարվում է ծրագրի վերջում գնահատում։ The assistance is directed to promote development of Armenia and in the areas which actually we agreed with the government. Օժանդակությունը եւ աջակցությունը ուղղվում է այն ոլորտներում Հայաստանի զարգացմանը, որոնք նախապես համաձայնեցված են եղել Եվրամիության եւ Հայաստանի կառավարության միջեւ. Of course, before defining any program, we have a number of consultations, including civil society. Մինչև որևէ ծրագրի ընդունումը մենք բնականաբար անցնում ենք խորհրդակցությունների փուլով եւ այդ խորհրդակցություններին մասնակցում է նաեւ քաղաքացիությունը. The programs in general are overseen generally by steering committees that look at the implementation. Ցանկացած ծրագիր սովորաբար ունի նաև իր ղեկավար մարմինը, որը որ հետևում է այդ ծրագրի իրականացման, այսինքն կառավարման խորհուրդներ. Once again, the general report is evaluation report is this ENP progress report. Եվ ընդհանուր, ասենք, գնահատումը կատարվում է նաև արդեն Եվրամիության Հարևանության քաղաքականության առաջընթացի զեկույցում. This is overall background, but սա ընդհանուր այսպես ասենք համատեքստ է. We need to look at each specific case. Բայց դրա հետ մեկտեղ պետք է նայել յուրաքանչյուր առանձին վերցված դեպքը. We shouldn't say that our criteria are not strict enough. It's sometimes very concrete and strict. Պետք չէ ասել, որ մեր, ասենք, չափանիշները այդքան էլ խիստ չեն, որովհետև որոշ դեպքերում դրանք բավականին կոնկրետ են, հստակ եւ
խիստ։ In many cases, in some cases, for example, we started to use quite often, and one of the main instruments for our support to Armenia, bilateral support, is direct budget support. Մենք օրինակ սկսել ենք Հայաստանի հետ մեր հարաբերություններում օգտագործել մեր ամենահզոր գործիքներից մեկը, այսինքն մեր երկկողմ հարաբերություններում Հայաստանի Եվրամիություն, դա ուղղակի բյուջետային աջակցության գործիքն է։ Once again, for example, last year we had direct budget support to the same justice sector. Օրինակ անցած տարի մենք բավականին զգալի շոշափելի աջակցություն ենք տրամադրել հենց նույն արդարադատության ոլորտին։ So we had a number of Տարեվերջին եղավ նաև կառավարման խորհրդի նիստ, որին մասնակցում էին նաև քաղաքականության։ As the result of monitoring, the EU decided that several conditionalities were not properly addressed, and the government did not receive money which actually was allocated for the specific areas. Ուրեմն գնահատման արդյունքում մենք բացահայտեցինք, որ մի շարք նախապայմաններ տարվա ընթացքում չեն կատարվել, որի արդյունքում նաև որոշում կայացվեց չտրամադրել այն գումարները կառավարությանը, որոնք որ նախապես հատկացված էին այդ նպատակների համար։ Now, for example, we are in the process of elaborating of conditionalities for another direct budget support on human rights. Օրինակ հիմա մենք մշակում ենք նախապայմանները, որոնք որ կիրառելի են լինելու ուղղակի բյուջետային աջակցության, այս անգամ մարդու իրավունքների ոլորտում։ We are now in the phase of defining conditionalities. Հիմա մենք գտնվում ենք այն փուլում, երբ որ այդ նախապայմանները սահմանվում են։ So we had already probably 2 or even 3 rounds in some areas, rounds of consultations with the civil society and human rights defenders in Armenia in order to get the feedback and sense of reality, what is going on in that particular areas. Արդեն տեղի ունեցան 2 կամ 3 կախված թեում հետ խորհրդակցությունների փուլեր, որին մասնակցել են թե քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, թե մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը, որպեսզի մենք կարողանանք նախ ծանոթանալ իրենց կարծիքներին եւ ավելի հստակ պատկերացնենք, թե Հայաստանում իրողությունը ինչպիսին է այս ոլորտում։ Now we will start soon consultations already with the government, but we will put the conditionalities which actually was agreed with the civil society. Սկսելու է հիմա արդեն խորհրդակցությունները կառավարության հետ, բայց բնականաբար կառավարության հետ մեր խորհրդակցությունների սեղանին դրվելու են նաև բոլոր այն կարծիքները, որոնք որ մենք ստացել ենք նաև քաղաքացիական հասարակությունից։ So these 2 examples shows that we really looking at and making an effort to make our support more efficient. Այս երկու օրինակները պարզապես վկայում են այն մասին, որ մենք ջանքեր ենք գործադրում, որպեսզի մեր աջակցությունը դառնա ավելի արդյունավետ։ But at the same time we cannot substitute the ownership of the process. Մյուս կողմից մենք չենք կարող, ասենք, փոխել այն անձանց, ովքեր որ հանդիսանում են այդ գործընթացի սեփականատերը։ Which is actually of course belongs to the Armenian government. Իսկ գործընթացը տվյալ դեպքում պատկանում է Հայաստանի կառավարությանը, դրա տերը կառավարությունն է։ But of course a lot depends on the capacities and proactive approach of the Armenian civil society and human rights defenders. Թեպետ շատ բաներ էլ նաև կախված են, թե ինչքան ակտիվ իրենց կդրսևորեն եւ ինչքան ակտիվ դիրքորոշում կունենան քաղաքացիական ակտիվիստները, մարդու իրավունքների ակտիվիստները եւ մարդու իրավունքների պաշտպանը։ We are doing our best to facilitate structural dialogue between civil society and the government. Մենք բոլոր ջանքերն ենք գործադրում, որպեսզի կառուցողական երկխոսություն ձևավորվի կառավարության եւ քաղաքասարակության միջեւ։ At the same topics about the objectives of the reforms and also about the monitoring of their implementation. Որոնք որ վերաբերում են թե ընդհանրապես ուրեմն բարեփոխումների օրակարգի քննարկմանը, բարեփոխումների քննարկմանը, թե բարեփոխումների իրականացման մոնիտորինգին եւ գնահատմանը։ Thanks. Շնորհակալություն պարոն Դիդենկո, ես խնդրեմ մեր մյուս մասնակիցներին, եթե ինչ որ ավելացնելու բան ունեք, հա, պարոն Դիդենկոն ասաց, որ գնահատման չափանիշները բավական են եւ ճիշտ են, տեղին են եւ ձեր հետ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ քննարկվում են այդ չափանիշները եւ մշակվում։ Եթե ինչ որ բան ունեք այս առումով ավելացնելու եւ ասելու կոնկրետ առաջարկ, խնդրեմ։ Կարող եք, իհարկե։
Քանի որ այդ ցուցանիշների հարցը ես բարձրացրի, ես ինչը նկատի ունեմ, որ եթե ոչ մինչև Ռիգայի այդ գագաթնաժողովը մայիսյան, գոնե մինչև տարվա վերջ նախատեսվում է, եթե չեմ սխալվում, նոր ուրեմն պայմանագրի ստորագրում Եվրամիության եւ Հայաստանի միջև, քանի որ Հայաստանը այդպես էլ չստորագրեց ասոցիացիան համաձայնագիրը Եվրամիության հետ, իմ ունեցած տեղեկություններով պետք է լինի ուրեմն մեկ այլ համաձայնագիր, որը նաև նույնպես այդպիսի տեղեկություններ կան, որ համենայնիվս այդ ասոցիացիան համաձայնագրի քաղաքական մասը շատ քիչ փոփոխություններ կկրի, որը շատ դրական եմ ես գնահատում, այնտեղ տնտեսական մասի հետ կապված իհարկե բնականաբար խնդիրներ կան, դա չի կարող լինել այդ DCFTA-ը, բայց ելնելով դրանից ես այդ ցուցանիշների մասին խոսք բարձրացրի, հենց կապված այն բանի հետ, որ այդ համաձայնագրով նախատեսված միջոցառումները, ինչպես եւ եղավ այդ 2009-11 թվականի միջոցառումների հետ, լինեն իսկապես շատ չափելի, շատ ռեալիստական եւ այդ երկու ուրեմն, ինչպես ես ասացի, ֆորմալ կամ ըստ օրենքի եւ պրակտիկ, այսինքն ինչպես է այդ ամենը կիրարկվում, այդ ամենը լինի։ Ինչ վերաբերում է այդ բյուջետային աջակցությանը, ես ինչ որ մեր կազմակերպությունը ինչ որ չափով ներգրաված է եղել եւ հենց այդ մոնիտորինգի արդյունքներ, որ նույն գնումների եւ վերահսկիչ պալատի հետ կապված այդ իրենց ավելի ճիշտ կառավարության կողմից վերահսկիչ պալատի ստուգումների արդյունքների հետ կապված մեր այդ մեր այդ մոնիտորինգներ, որը մենք ներկայացրինք դելեգացիային, Եվրամիության դելեգացիային Հայաստանում, եւ դա այո, եթե այս մոտեցումը որդեգրվի նաեւ այդ ընդհանուր այդ ստորագրվելիք պայմանագրի դեպքում, իսկապես այդ փոխհարաբերությունները Հայաստան Եվրամիություն դրանից միայն կշահեն։ Կարող եք, իհարկե։ Քանի որ ինչպես պարոն Դիդենկոն նշեց, պատրաստում են նոր գործողությունների պլան եւ նոր համաձայնագիր կնքել կառավարության հետ, կարծում եմ իմ առաջարկը կլինի, որպեսզի նաեւ այդ մարդու իրավունքների բնագավառում հատկապես կարևորվի հակախտրականության հարցը, ինչպես նաեւ հակախտրականության ոլորտում կոնկրետ օրենքի, համապարփակ օրենքի ընդունման պայմանը, որը կներառի իր մեջ բոլոր այն խոցելի խմբերին, որոնք ամենաշատ այսօր կարիք ունեն պաշտպանվելու խտրականությունից, մասնավորապես այստեղ խոսքը լեսբուհի, գեյ, բիսեքսուալ եւ տրանսգենդեր անձանց սեռական կողմնորոշման եւ գենդերային հիմքով խտրականության բացառման սկզբունքը պետք է լինի։ Խնդրեմ։ Արդյունքում ընտրված ոլորտները մենք էլ ենք գնահատում որպես այն ոլորտները, որ ռեֆորմի հաջող իրականացման դեպքում կարող են բերել ժողովրդավարացման լուրջ առաջընթացի։ Այնուամենայնիվ մենք իսկապես շարունակում ենք որոշ ոլորտներում, որոշ առանցքային ոլորտներում, ինչպիսիք օրինակ դատական համակարգի արդյունավետության բարելավումն է, արդարադատության համակարգի մատչելիությունը, այդ ոլորտներում արձանագրել, ինչպես որ պարոն Հոկտանյանն էր նշում, ավելի շատ ոչ ֆորմալ ցուցանիշներ, օրինակ, եթե մի քանի երկրով մեկ ներկայացուցչական հետազոտություններ ցույց են տալիս, որ դատական համակարգի, որ բնակչությունը ընկալում է դատական համակարգը որպես չառանձնացված գործադիր համակարգից, ապա դա կարող է լինել որոշ ցուցանիշ, թեկուզ եւ քանակական, կարող են լինել բազմաթիվ որակական։ Այդ բարելավման ցուցիչներ ասելով հենց դա նկատի ունենք։ Այսինքն նման ոչ ֆորմալ ցուցիչների ավելացում իհարկե շատ կողջունվեր մեր կողմից։ Իսկ մեկ ուրիշ վտանգ, որը որ թերևս ամիջականորեն կապ չունի սրա հետ եւ որը մենք տեսնում ենք ԵՄ կողմից իրականացված հաշվետվության, առաջընթացի հաշվետվության բոլոր խնդիրների մի վտանգավոր տենդենս կարող է նկատվել, այդ խնդիրները ասոցացնել սահմանադրական բարեփոխումների հետ եւ ասել, որ սահմանադրական բարեփոխումները կանենք, ամեն բան
կլուծենք այս բոլոր խնդիրները։ Սա մի կողմ թող մնելով սահմանադրական բարեփոխումների մեծ քննարկումը ուղղակի ինքնին կարող է վտանգավոր դիտվել։ Մինչդեռ հաշվետվությունը, երբ անդրադառնում է սահմանադրական բարեփոխումներին, շատ չէ զոք է իսկապես, երևի այդպես էլ պետք է լինի, բայց ամեն դեպքում այդ սահմանադրական բարեփոխումները դիտարկվում են որպես ստրատեգիական քայլ, ամեն դեպքում դրանք չպետք է դիտվեն բոլոր խնդիրների համար համասպեղանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ընդհանրապես կավելացնեմ, որ իրականում մեզ համար նաև կարևոր է այդ թափանցիկությունը Հայաստան Եվրամիություն Եվրամիություն հարաբերություններում, այսինքն այն բոլոր քննարկումները, որ տանում են Հայաստանի Հանրապետության իշխանությունների հետ, եւ այդ նույն համաձայնագիրը, որը պետք է ստորագրվի կամ ընդունվի այս տարի, նույնպես թափանցիկ լինի այդ ընդունման եւ թեկուզ նախագծման գործընթացը իշխանությունների հետ, որպեսզի նաև քաղաքացիական հասարակությունը նույնպես կարողանա ներդրում ունենալ նաև այդ գնահատման չափորոշիչների առումով։ Եվ այդ տեսանկյունից գնահատման չափորոշիչների մասին եւ մենք ասում ենք կոնկրետ ENP, հա, գնահատման չափորոշիչների մասին, որտեղ իրականում շատ ժամանակ չեն համապատասխանում նպատակը եւ այն գործողությունը, որը անհրաժեշտ է այդ նպատակին հասնելու։ Եւ այդպես տարիներ շարունակ մենք կարող ենք ձգտել արդար դատական իշխանությանը ընդհանրապես անվճար իրավաբանական աջակցության ներդրմամբ։ Եվ դա որևէ արդյունքի չի կարող բերել իրական ռեալ արդյունքի եւ բովան փաստաթղթ եւ նաեւ որպես առաջարկություն նաեւ հենց այդ ընդունվող փաստաթղթերի բովանդակային գնահատականին ավելի շատ ուշադրություն դարձվել եւ նախագծվող փաստաթղթերին, օրինակ հարցը խոսքը գնում է մարդու իրավունքների ռազմավարության, քրեական դատավարության օրենսգրքի նախագծի նոր արդեն հայտ քրեական օրենսգրքի հայեցակարգ է մշակվել, որին համապատասխան պետք է օրենսգիրքը ընդունվի, օրենսգիրքը նախագծվի եւ այլն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դիդենկո, եթե ուզում եք արձագանքել, ապա խնդրեմ, եթե չէ, մենք կարող ենք անցնել արդեն մեր քննարկման ամփոփմանը։ Խնդրեմ։ Yeah, a couple of words. So Մի քանի միտք։ the European Union really view Armenia as the key partner, which is really why we include Armenia in the European neighborhood policy since the beginning actually. Եվրոպական միությունը համարում է Հայաստանին կարևորագույն գործընկեր, դրանով է պայմանավորված այն հանգամանքը, որ ամենասկզբից, երբ մշակվեց Եվրոպական հարևանությունը, Հայաստանը դրա մաս կազմեց։ We also believe, this actually it also in our all agreed documents, that Armenia also views European Union as the key partner. Մեր բոլոր փաստաթղթերը նաև ցույց են տալիս, որ Եվրամիությունը հանդիսանում է Հայաստանի համար էլ կարևորագույն գործընկեր։ Ամենայնպես Հայաստանը նման մոտեցում ունի Եվրամիությանը։ This special relations actually takes many forms. Եւ այս հատուկ հարաբերությունները ստանում են տարբեր ձևեր։ One of them actually of course financial assistance. Դրանցից մեկը բնականաբար ֆինանսական օժանդակությունն է։ We're going to start negotiations. It's not clear when. Ինչպես սկզբում նշեցի, արդեն մեր նոր հարաբերությունների շրջանակի բանակցումը արդեն ավարտված է։ Վարուժանը նշեց նաև, որ բանակցությունները սկսվելու են, բայց հստակ չէ դեռևս երբ։ And also how long it will take. Եվ նաև հայտնի չէ, թե ինչքան ժամանակ դրանք կտևեն։ Of course, we are interested to conclude as soon as possible. Բնականաբար մենք շահագրգռված ենք դրանք ավարտել հնարավորինս շուտ, in order to have already the clear legal basis, որպեսզի վերջապես ունենանք հստակ իրավական հիմք, in order to develop political framework. Որը արդեն կնպաստի քաղաքական շրջանակի մշակմանը։ How it will name agenda, again action plan, so it was not even discussed yet. Դեռևս նույնիսկ չի էլ քննարկվել, թե դա ինչ անուն է ստանալու, լինելու է դա արդյոք օրակարգ, թե գործողությունների ծրագիր, թե ինչ, հայտնի չէ։ But I really want to ensure you that when we will start negotiation on this political agenda, action plan will be very much asking you for your contribution, and of course we'll do our best to make the dialogue as comprehensive as much as possible. Բայց կուզենայի երաշխավորել ձեզ, որ այն պահից, երբ որ կսկսվեն բանակցությունները, ասենք այդ օրակարգի կամ գործողությունների ծրագրի շուրջ, դրանք լինելու են գործողությունները թափանցիկ եւ մենք աշխատելու ենք հնարավորինս համապարփակ կերպով ներգրավել ձեզ դրանց քննարկմանը եւ ձեր կարծիքը անպայման հաշվի առնել։ Once again, when it comes to the issue to non-formal indicators,
It's of course a question for us how to define it because իրականացման ոլորտ, այսինքն այդ բոլոր հարցերը գնում են իրականացման դաշտ եւ այնտեղ պետք է փորձենք դրանք կարգավորել։ The key here is the really existence of political will to implement what is already agreed or already adopted. Այսինքն կարևորագույնը դարձյալ մնում է քաղաքական կամքը։ Քաղաքական կամք իրականացնելու այն ինչ որ արդեն համաձայնեցվել է կամ այն ինչ որ արդեն ընդունվել է։ In order to address some issues related to the electoral code, non-discrimination, some other issues, there is no need to adopt, new electoral huge changes, either constitutional reform. This framework is really enough. So it's a question of will. Այսինքն երբ որ խոսքը գնում է, ասենք, նույն ընտրական բարեփոխումների մասին, երբ որ խոսքը գնում է կոռուպցիայի դեմ պայքարի մասին, երբ որ խոսքը գնում է, ասենք, խտրականության բացառման մասին, հարցը չի կանոնանում, որ նոր օրենսդրություն ընդունվի կամ լուրջ փոփոխություններ կատարվեն ընտրական օրենսգրքում, խնդիրը վերածվում է դարձյալ նրան, որ պետք է քաղաքական կամքը դա իրականացնելու, իրագործելու։ Շնորհակալություն, պարոն Դիդենկո, ես այսպես ամփոփիչ հարցս կուղեմ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, նշվեց ոչ ֆորմալ ուրեմն բանի մասին, առաջընթացի մասին, ոչ ֆորմալ, որպեսզի տեղի ունենան առաջընթացները, մենակ ոչ ֆորմալ, այսինքն ոչ միայն տեղի ունենա օրենսդրությունների ընդունման տեսքով, կոնցեպցիաների եւ այլն։ Այս առումով նշվեց քաղաքական կամքի կարեւորության մասին, որպեսզի տեղի ունենա այդ առաջընթացը։ Քաղաքական կամքը չի լինում ուղղակի հենց այնպես, այսինքն իշխանությունը չի լինում, որ ինքը շատ բարի է ու քաղաքական կամք է դրսևորում, գնում է ռեֆորմների։ Այս առումով ինչ ունի իրականացնելու, որ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները ինչ խնդիրներ պետք է կատարի, որպեսզի այդ քաղաքական այդ միջավայրը ձևավորվի, որ իշխանությունը դրսևորի քաղաքական կամք, այսինքն ազդելու, ճնշելու, չգիտեմ, իշխանության վրա ներգործություն գործելու, որպեսզի այդ միջավայրը ձևավորվի եւ իշխանությունը գնա միգուցե նաեւ իր համար ցավոտ բարեփոխումների։ Խնդրեմ, ով կուզի կարող է պատասխանել։ Այդ իսկ պատճառով է, որ մենք այդքան խոսում ենք այդ ցուցանիշների հետ մեկտեղված գործողությունների ծրագրի մասին, որովհետև ուզում ենք հնարավորին չափ ուժեղ գործիք ունենալ մեր ձեռքում, որպեսզի անընդհատ գործընթացը պահենք վերահսկման տակ։ Այնուամենայնիվ կան ֆունկցիաներ, որոնք որ քաղաքացիական հասարակությունը ըստ իր գործառույթների չի կարող կատարել, բայց այն ինչ որ մոնիտորինգն է, իրականացման մոնիտորինգը հնարավորին չափ ուժեղ գործիքների միջոցով հնարավոր է բարեփոխումների առավել արդյունավետ մակարդակ։ Սրան հաստատ հավատում ենք, հաստատ գիտենք, որ հնարավոր է դրան հասնել։ Քաղաքական կամքը իհարկե կարևոր է, դրա առկայությունը նաև կախված է որոշակի գործիքների եւ պայմանականությունների կիրառումից։ Շնորհակալություն։ Կա ինչ-որ մեկ էլ, որ ուզում է արտահայտվել այս հարցով։ Խնդրեմ։ Իրականում քաղաքական կամքը մի փոքր այնպիսի հասկացություն է, որը շատ չսահմանվող հասկացություն է, հա, երբ մենք ասում ենք քաղաքական կապ, Հայաստանում այսօր արտիական է նաև իշխանությունների պատշաճ տարանջատման եւ հավասարակշռման խնդիրը։ Երբ իշխանությունը այն բոլոր իր ճյուղերով, հա, ազդել, պաշտպանել, ազդել եւ այլն, այդ բոլոր գործընթացներ մեկ անձի ձեռքին է լինում, բնականաբար փոքրինչ այդ քաղաքական կամքն էլ է մեկ անձի ձեռքին լինում։ Եթե մենք ունենանք պատշաճ կերպով տարանջատված իշխանության ճյուղեր, դատական, գործադիր, օրենսդիր եւ այն հիմնական մարմինների հանդեպ, որոնք իրականացնում են եւ քննություն եւ այլն, լինի նաեւ օրենսդիր իշխանության պատշաճ վերահսկողությունը, նաեւ քաղաքական կամքը այստեղ միգուցե ինչ-որ չափով ավելի հավասարակշռված կարող է լինել եւ իմպլեմենտացիան նաեւ իր բոլոր այս գործընթացների առավել արդյունավետ կարող է լինել միգուցե։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Հոկտանյան։ Երբ որ ես նշեցի քաղաքական կամքի մասին իմ ելույթում, ես նշեցի այն փաստը, որ մենք ավտորիտար կամ լավագույն դեպքում կիսաավտորիտար պետություն ենք, եւ այդ պայմաններում իսկապես քաղաքական կամքը դառնում է կարեւոր, ինչ ես նկատի ունեմ դա ասելով։ Ինչքան էլ քաղաքացիական հասարակությունը ակտիվ աշխատի, ինչքան էլ ճնշի, մյուս կողմից մենք գիտենք, որ կուսակցական համակարգը այս երկրում դժբախտաբար կայացած չէ, շատ թույլ համակարգ է, իշխանությունները պետք է այդ ճնշումները հնարավորինս կարող են արհամարել,
եւ նույն այդ քաղաքական բազմակուսակցական համակարգի թուլության հետ կապված կուսակցությունների կարծիքը արհամարել եւ այդ պայմաններում իսկապես շատ դժվար է որ իրենք գան այն գիտակցության որ ինչ որ բան պետք է փոխել բայց եթե մենք նայում ենք համաշխարհային պատմությունը շատ այլ մենք կարող ենք բերել շատ այլ էպիզոդներ երբ որ լինելով միանձնյա իշխելով եւ նույն այդ տարանջատումը ճյուղերի նրանք գնացել են այդ քայլին ու դասական օրինակ կոռուպցիայի դեմ պայքարում դա Սինգապուրն է որը իշխող այդ քաղաքական վերնախավը ինքը որոշեց որ այսպես շարունակել չի կարելի իհարկե կար ներքևից շատ ուժեղ ճնշում եւ այդ ճնշումը ոչ թե Հայաստանի նման ուղակի քաղաքասարակություն, հասարակական կազմակերպություններ կամ կուսակցություններին, այլ կար շատ ավելի լուրջ մի գործոն, դա հենց քանի որ Սինգապուրը գիտեք մեծամասնությունը բնակչության չինացիներ էին եւ Մաո Ձեդունը Չինաստանի առաջնորդը կոմունիստական, նրանք ուզում էին հենց կոմունիստական հեղաշրջում իրականացնել, ինչպես դա ժամանակին եղավ Ինդոնեզիայում, հարևան Սինգապուրին եւ այդ ճնշումը իսկապես կարող էր բերել շատ լուրջ փոփոխությունների, բայց իրենք հասկանալով, որ ավելի լավ է, որ իրենք փոխեն ինչ-որ բան, քան թե ներքևից նրանց ստիպեն փոխել։ Հենց սա ես նկատի ունեի, երբ որ ասացի քաղաքական կամք այդ դրա մասին, այսինքն ներքևից ճնշումը մեր դեպքում էլ, Հայաստանի դեպքում էլ Եթե չլինի վերևը ցանկություն ինչ-որ բան փոխելու, ինչքան ուզում ենք ճնշել, որևէ բան չի ազդի։ Ինչ որ չափով ես այս վերջին ժամանակները քիչ ավելի լավատես եմ դարել այն տեսակետից, որ տնտեսական իրավիճակը այնպիսին է, որ արդեն պարզվում է, այս տնտեսական համակարգը չի աշխատում, այս օլիգարխիկ մոնոպոլիզացված այս տնտեսությունը եւ Սա պետք է որ ստիպի իշխանություններին արդեն լուրջ քայլեր ձեռնարկելու եւ քաղաքական եւ տնտեսական այս համակարգերը փոխելու իհարկե դա չի նշանակում պետք է հանգիստ նստենք սպասենք ինչեւ նրանք դա կանեն թե ոչ ճնշումը պետք է շարունակվի բայց նույնպես եմ ասում չպետք է դա գերագնահատել Շնորհակալություն, ես շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր սպիկերներին ներկա գտնվելու համար եւ ես տեղեկացնեմ, որ մեր այսօրվա բանախոսներն էին Մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում Եվրոպական Հարևանության քաղաքականության առաջընթացի զեկույցները Հարևանության քաղաքականության վերանայման գործընթացում թեմայով եւ մեր բանախոսներն էին Անդրեյ Դիդենկո, Հայաստանում Եվրամիության պատվիրակության քաղաքական հարցերի պատասխանատու Վարուժան Հոկտանյան, Transparency International հակակոռուպցիոն ՀԿ-ի տնօրեն Անահիտ Չիլինգարյան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի իրավական վերլուծությունների եւ նախաձեռնությունների բաժնի համակարգող Նվարդ Մարգարյան ընդդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիա Մարիամ Մաթեոսյան բացասարություններ Հայաստան քաղաքականության հետազոտության կրթաթոշակներ նախաձեռնության պատասխանատու Շնորհակալություն ձեզ մասնակցության համար